Երբ ձերքներ վերցնում կլարնետը, անշունչ գործիքը դառնում էր երգող մարդ, մեղեդի, որ կարծես մարդու ձայն լիներ։ Կոմիտասի անվան կոնսերվատորիայի փողային նվագարանների ամբիոնի վարիչ պրոֆեսոր վաստակավոր արտիստ Աբգար Մուրադյանն իր ամբողջ մասնագիտական կյանքը նվիրեց կլարնետի ակադեմիական մշակույթի զարգացմանը։ Ինչն էր նրան բնորոշ։ Ընդհանրապես գեղեցիկը, գեղեցիկ անձնավորություն էր ինքը։ Գեղեցիկ նվագում էր, գեղեցիկ ընտանիք ուներ, գեղեցիկ երեխաներ ուներ, գեղեցիկ էր կլարնետի հետ։ Ջութակահար Էդուարդ Թադևոսյանը Աբգար Մուրադյանի հետ աշխատել է սիմֆոնիկ նվագախմբում, նվագել Կոմիտասի քարյակում, եղել աշխարի ամենամեծ բեմերում, հատկապես հիշում է տպավորիչ արձագանքները Վիեննայում տված համերգից հետո։ Մեր ելույթից հետո զարմանալի արձագանքներ եղավ Աբգարի նվագի մասին։ Սա շատ կարևոր է, որովհետև ինչ-որ տեղ չէր, սա Վիեննան էր։ 22 տարեկանում արդեն փողային նվագարանների կոնցերտ մայստեր էր, մենակատար, կրթեց փողային երաժիշտների մի ամբողջ սերունդ։ Ոչ միայն որպես մենակատար, կլարնետահար, երաժիշտ, կատարող երաժիշտ, այլ կադրեր տվեց, ուսանողներ տվեց, նրանց լսելով դու հիշում ես, որ սա Աբգար Մուրադյանի դպրոցն է, Աբգար Մուրադյանի մոտ անցած դասերն են։ 2013 թվականին կոնսերվատորիան հայտարարեց նաև մեծ կլարնետահար Աբգար Մուրադյանի անվան երիտասարդ կլարնետահարների առաջին հանրապետական մրցույթը։ Սիրով եմ հիշում Աբգար Մուրադյանին, թե իբրև հրաշալի հայորդի ազնվագույն մարդ և թե հրաշալի երաժիշտ։ Տիգրան Մանսուրյան Աբգար Մուրադյանին հիշելիս մի անգամից 3 բնութագիր է տալիս ակադեմիական երաժիշտ, համեստ ու ազնիվ մարդ, մարդ, որը կլարնետի հնչողությունը հասցրեց ազնվական մակարդակի։ Կլարնետը շատ հարուստ գործիք է, եթե նրա հարստության բոլոր շերտերին տիրապետում ես, դա այնպիսի գույներ կարող է ներկայացնել, հնչյունային գույներ։ Իհարկե դրանց լիովին տիրապետում էր Աբգար Մուրադյանը։ Հայրս գործիքը վերցնում էր, առոտ 6-ին գնում էր անտառում, նվագում էր, պարապում էր և մի անգամ իր հետևից տենց գնացի, որ չտեսնի և տեսա շատ հետաքրքիր պատկեր, հայրս նվագում է, անտառում, այդ ուրեմն փոքրիկ սենց բաց հատված էր և սկյուռիկներն էին հավաքված, սենց բոլորը ուշադիր լսում էին։ Համաշխարհային ճանաչում ունեցող կլարնետահարի որդին սիրեց հորից ժառանգեց երաժշտական ճաշակն ու երաժշտության հանդեպ սերը, բայց ընտրեց մայրական կողմի մասնագիտությունը։ Աբգար Մուրադյանի ուղին շարունակեց դուստրը, նա էլ ինչպես հայրը կոնսերվատորիայի պրոֆեսոր է։ Հայրս պաշտում էր իր գործիքը, երևի թե իր ընտանիքի զավակներից հետո համարում եք իր հարազատ իր գործիքն էր այդ մեղմ հնչյուն ձայնը, խորը մարդկային ձայնը, բայց կերպարը փոխվում էր, երբ լսում էր այդ ձայնը ձևափոխված, ոչ հարիր այդ ազնվաբարո գործիքին։ Տարիներ անցել Արմեն Մուրադյանը շարունակում է զարմանալ, թե հայրն ինչպես էր կարողանում շրջել ամբողջ աշխարհով, նվագել լավագույն համերգասրահներում, կրթել մի ամբողջ երաժշտական սերունդ ու լինել հոգատար հայ։ Եզակի մարդն իմ կյանքում, ում հայացքը ես չէի կարողանում պահել, երբ որ շատ տենց խիստ նայում էր ինձ վրա, ես անգամ արդեն 50 տարեկանում ստափվում էի։ Աբգար Մուրադյանն այսօր կդառնար 75 տարեկան, նրա կրթած երաժիշտներն այսօր նվագում են աշխարի ամենահայտնի բեմերում, նրա ստեղծած մասնագիտական դպրոցն անցած կլարնետահարներին մասնագետները ճանաչում են առաջին իսկ նոտայից։ Աբգար Մուրադյանի արծաթե հնչյունները դարձել են ակադեմիական հնչողության օրինակ ու ոսկե ֆոնդի բացառիկ հավաքածուի մաս։ Մանուիլիցյան Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։